Hanen hoş, wir wort wo, wir fok fuyser po, amen. Մենք խոստացել ենք մի քանի մանրամասներ խոսել սատանայի դեմ եղող պատերազմի մասին։ Երբ որ պատրաստվում էի մի շաբաթ կամ 10 օր առաջ, շատ հետաքրքիր բան նկատեցի։ Այնքան ենք մենք տարված այդ զենքերով, որ չենք մտածում ամենագլխավորը այդ պայքարի մեջ։ Սա շատ հետաքրքիր երևույթ է, ոնց որ թե չարի մի խապկանքն էլ լներ։ Օրինակ, մի քանի բան կա, որ ամենի կարևոր է։ Սրանից հետո եղբայրներ, զորացեք տիրոջով նրա զորության կարողությունով։ Սա է հիմքը պատերազմի, որ մենք ժամանակ առ ժամանակ պիտի զորանանք տիրոջով և նրա զորության կարողությունով։ Սա հստակ է, որ Աստված մեզ իր ողորմության, իր գտության համեմատ նվեր է տալիս, մեր մեղքերը ներում է, որը մենք անվանում ենք շնոր, առանց որևէ բան պահանջելու։ Եվ այդ շնորի մեջ ոչ միայն մեղքերի քավություն, թողություն, իր արյան փրկագնելն է ներառում, հապա նաև մեզ պետք եղած ժամանակ համապատասխան զորություն, կարողություն տալը, Աստծո կարողություն տալը։ Եվ հետագայում ասենք հետո շարունակվում է շատ հետաքրքիր բան։ Ասում է ամեն աղոթքով, խնդրվածքով, ամեն ժամանակ աղոթք արեք Սուրբ Հոգիով և այս բանի վրա հսկեք կատարյալ հարատևությամբ, աղաչանքով բոլոր սրբերի համար։ Սա է հիմնարար զենքը, որով մենք պիտի մարտնչենք սատանայի դեմ։ Եվ այս բանը շատ կարևոր է, որ մենք Աստծուց զորություն խնդրենք։ Այսօր մտածեցի մի քանի կոնկրետ օրինակներով էլ այս բաները բացատրենք, որպեսի չլինի այսպես տեսություն, ապա գործնական մի կիրառում։ Ուզում եմ այդ տեղը իր կարդանք։ Սրանից հետո եղբայրներ, զորացեք տիրոջով նրա զորության կարողությունով։ Սա Եփեսացի 6-րդ գլուխ 10-ը տունն է։ Ձեր վրա հագեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարող լինեք սատանայի հնարքներին դեմ դնել։ Մեր պատերազմը արյան ու մարմնի հետ չէ, հապա իշխանությունների, պետությունների հետ ու այս խավար աշխարի իշխանների հետ, երկնավորների մեջ եղող չար ոգիների հետ։ Սրա համար ձեր վրա առեք Աստծո սպառազինությունը, որպեսի կարող լինեք չարության օրը դեմ դնել։ Ամեն բան կատարելուց հետո, ամեն բան լմացնելուց կատարելուց հետո հաստատում կանգնել։ Ուստի ձեր տեղը կանգնեցեք մեջքերնի ճշմարտությամբ ամրացնելով, արդարության զրահը հագնելով, ոտքերի թաքցնելով խաղաղության ավետարանի պատրաստությունը և ամեն բանի վրա հավատքի վահանը առեք, որով կարող պիտի լինեք չարի ամեն կրակոտ նետերը մարել։ Փրկության սաղավարտը առեք ու հոգիի սուրը, որ Աստծո խոսքն է։ Ամեն աղոթքով խնդրվածքով, ամեն ժամանակ աղոթք արեք հոգիով և այս բանի վրա հսկեք կատարյալ հարատևությամբ, աղաչանքով բոլոր սրբերի համար։ Ուրեմն այստեղ մի քանի կարևոր բան կա, կարդանք հետո գնանք առաջ։ Ինչ է նշանակում հսկել։ Ռուսերեն «պոստ» բառն է, որ հայերն էլ ունեն, չէ՞։ Եվ այս բանը ըլնում է ոմանք կարող են ոգևորվելու համար ծոն պահեն, ոմանք պաս պահեն և հսկեն այս գործառույթների վրա։ Բայց հետաքրքիր մի բան կարդացի, չեմ համ լսեցիք, թե չէ։ Մեր պատերազմ ասում է մարմնի ու արյան հետ չի, հապա մեր կողքը այս մթնոլորտի ներքևը եղող չար ոգիների, թևերի հետ է, որոնք շատ-շատ են։ Բայց ինչ է սրա իմաստը այս աղոթքի։
դուք կարողանաք հաստատուն կանգնել։ Երբ որ մարդիկ մենամարտում են, հաստատ Պողոսը տեսել էր այդ մենամարտները, որովհետև երբ որ կոփամարտիկները, բաքսյորները կռիվ էին անում, ինքը ասում է, մենք այդպես բաներ չենք անում օդի մեջ սուտի տեղը, այս իրանց թվում է դեմը մարդ կա խփում են, որպեսզի մկանները բացվի։ Մեր պատերազմը ռեալ, իրական իրողություն ներկայացնող ուժերի դեմ է։ Ուրեմն սա շատ կարևոր է։ Կարևոր էր նաև, որ մենք անցյալ անգամ սովորեցինք, որ որոշ սկզբունքներ կա սատանայի հանդեպ, որ մենք պիտի իմանանք։ Ամենամեծ սկզբունքը հանկարծ, որ տեսնում ենք սատանան մեր վրա է տալի, մենք կարևոր գործ ունենք անելու։ Աստծուն մոտեցեք և Աստված կմոտենա ձեզ։ Սատանային հակառակ կանգնեք և նա կհեռանա ձեզանից։ Ուրեմն շատ կարևոր է, որ այդ պահին մենք ամեն բան թողնենք, ծունկի գանք և Աստծուն մոտենանք։ Մի քիչ հետո կտեսնենք այդ պատերազմի մեր սխալները։ Հետո ասում է Սատանան սրտից մեջից գալիս է և հանում է Աստծո խոսքը սերմի նման։ Ինչ դաժան բան է։ Ես կարդացել եմ Ավետարանը, հասկացել եմ, և Սատանան նույն պահին տանում է այդ խոսքը։ Մենք երբեմն ասում ենք ապաշխարություն կամ ասում ենք դարձի ապաշխարություն կամ ասում ենք Աստծուն մոտենալ, սրա էությունն է, ինչ է, որպեսի մեր մեջ հաստատվի Աստծո թագավորությունը, սրանք կարևոր սկզբունքներ են։ Երբ որ մենք գնում ենք Սուրբ Հաղորդությանը մասնակցելու պատարագին, մենք մի քանի կարևոր բաներ մոռանում ենք։ Քահանան լավն է, վատն է, ճիշտ է, սխալ է, ձեռնադրված է։ Իրան եկեղեցին ամբողջ հավատացյալների խումբը, խորհուրդը թույլ է տվել պատարագանելու։ Բայց մի ուրիշ բան կա պատարագի մեջ։ Աստված նստած խորանի մեջ ինքը վերջին ընթրիքը անում։ Եվ ինքն է անձամբ թռչում այդ հացն ու գինին դնում մեր բերանը։ Եվ մեզ ասում է, սա իմ մարմինն է, սա իմ արյունն է, մեծագույն հաղորդությունը Աստծո հետ սա է։ Եվ մենք բոլորս հիշում ենք, չենք կարա մոռանանք, Քրիստոս մեր մեջ հայտնվեց, Աստվածային ամենամեծ ներկայությունն է, սա է բուն պատերազմի զենքը, որպեսի մենք Քրիստոսի իշխանությունը ունենանք մեր մեջ և մենք նպաստենք այդ իշխանության դանդաղ, բայց լիարժեք տարածմանը մեր սրտի մեջ։ Հետաքրքիրը, որ մեր հոգին, որպես մարդու հոգի կարա պղծվի։ Երբ որ առաքյալը ասում է, ձեզ ոչ ոք չխապի, էս բաներ անողները, ինչ տհաճ բաներ են, չեն կարող մտնել երկնքի արքայությունը, սրանք հոգին, հոգիկանը պղծող մեղքեր են։ Օրինակ մի մեղք ասեմ ձեզ, օրինակ կախարդության մեղքը, սա մարդու հոգին է պղծում, այդ մարդիկ ինչքան ուզում են մեղական, չեն կարա փրկվել, անպայման պիտի ախոստովանեն իրանց սխալը, դադարեն այլևս այդ գործը չանեմ։ Սա է բուն ապաշխարությունը, կյանքի փոփոխություն, շուր գալ, դառնալ, թե չէ մենակ զղջումը շատ քիչ է, օրինակ Հուդան անկեղծ զղջած, ասեց ես ինչ արեցի, ես անմեղ արյուն արեցի, ու տեսա, որ իր արածը շատ մեծ մեղքա, ինչ արեց, գնաց իրան կախեց։ Ես չգիտեմ, միգուցե այդ այնքան էլ վատ բան չէր իր համար, բայց աշխարհի մեծագույն մեղքը գործեց։ Ուրեմն իսկական դարձը խավարից լույսի դառնելն է, սատանայի իշխանությունից Աստծուն դառնալը։ Մեզնից շատերը մտածում են մեղքը, էլի կգործեմ, մեղակը գամ և այլն, էլ չեն մտածում, որ այդ մեղքերի պատճառով մենք սատանային տեղ ենք տալիս մեր մեջ, սատանան սկսում է մեր մեջ գործել և մենք ծախողում ենք, ավերում ենք,
մեր մեջ եղող Աստծո թակավորությունը։ Մենք երբ որ պատերազմ ենք դևերի դեմ, ոնց որ կարդացինք, սատանայի զորությունների դեմ, երեք տեսակի սկզբունքներ կա, որոնց դեմ մենք պատերազմը մղում ենք։ Առաջինը այս աշխարհի սերը։ Հակոբոս Առաքյալը ասում է, եթե դուք սիրում եք այս աշխարհը, լսի չարիցը։ Օրինակ աշխարհի ամենահարուստ մարդուն հարցնում են, ասում են, լավ, սա ուզում ենք հոչա փող ունենան, բայց դու ում հետ ես մրցում։ Մրցումը, ասում աստղերի հետ, այնպես դու խելար չես, մարդ ես չէ, խելացի, հանճարեղ, այստեղ նստածներիցս, բոլորիցս խելոք մարդը, անիմաստ բան, 100 միլիարդ ունենան, կուտակեմ ունենամ 200 միլիարդ։ Սա շատ վատ բան է։ Այս սկզբունքները, այս մարդկանց սկզբունքները սատանայի սկզբունքներ են։ Այս աշխարհում Հիսուսին խաչող սատանայի սկզբունքներ են։ Հիշում եք, միլիոններով մարդ բժշկեց Հիսուսը, բոլորը կանգնեցին ասին սպանի դրա։ Ասի փաստը։ Եվ ամենաբարձր բղավում էին են մարդիկ, որոնք շատ անբուժելի հիվանդություն էին ունեցել։ Հաջորդը, սատանան կարող է գրգռի մեր ցանկությունը, մեր զգացմունքները։ Ես կոնկրետ դեպք եմ ուզում պատմեմ, որ իմ հետ է եղել։ Մի միտք է ծագում մեջս։ Հիշում եք, այդ կնոջ մոտ մի միտք ծագեց, այն որ արյունահոսություն ուներ։ Ես մարդ, ես կինը սկսեց մտածել, եթե ես գնամ, ձեռքս կպցնեմ նրա շորին, իսկույն կլավանամ, հիշում եք, եվ այդ միտքը կրկնեց, հենց կպցրեց ձեռքը, լավացավ, ես քրոջս նրա եմ տեսել, կիսամեռ էր, ես չեմ անում, ուր էի գնաց, եկա, ասեցին, ջեման բանը, քենիս, քրոջս մոտ էին գնացել, ես մտա, տեսա, սենց բաներ անա, դու մի ասա, ձեռը ուզում ա, ես քահանայի շորը բռնի, ու մտքի մեջ մտածած ա, հենց բռնեմ կլավանամ, եւ շատ խելամիտ քահանա էր, շորը չքաշեց, ասեց, այ մարդ, ես հիվանդը շորս կիա բռնե, եւ իմ հետ ինչ կատարվեց, չար միտք ծնվեց մեջս, եւ ես միտքս կրկնում, այնքան կրկնվեց, մինչեւ այդ մեղքը գործեցի։ Ես հենց այդ միտքը ծնվեց, հիմա եմ մտածում, պիտի ծունկի գայի մոտենայի Աստծուն, մեր Աստված ես չարի փորձությունը, ես աղաչում եմ մոտեցի, ես քեզ եմ մոտենում, դու էլ ինձ մոտեցի, ես չարից, ես փորձությունից դու ինձ հանի։ Հաջորդը, Պետրոսն ասում է, որ այդ սատանան մռնչացող առյուծը, հիշում եք, որ պատմեցի, երբ այդքը Հիսուսն ասում է, երկու իրեք հոգի հավաքվեք, միաբանվեք, ինչ խնդրեք պիտի լինի, այդ ժամանակ հատուկ աստվածային ներկայությունը, մռնչոր առյուծը չկա, եթե այդ մարդիկ մեկ կամք, մեկ հոգի հավաքվում են Աստծուն կանչելուսը, շատ լուրջ հարց է։ Եվ այսօր եղբարակցության անդամների հիմնական թերությունը, դեֆեկտը, սխալը քիչ հավաքվելն է աղոթքի համար, Տերը թող մեզ ողորմություն ու շնորհք երկարի։ Շատ կարևոր է երեք հանգամանք, որ մենք հաշվի առնենք։ Ո՞րն է մեր դիրքը, որ մշտական պիտի պահենք, հիշենք, գործադրենք չարի հետ գործադրելով, հարաբերություն ունենալով կամ հարցակումներին ենթարկվելով։ Մենք Աստծո որդիներ ենք։ Մեր եկեղեցու շատ հավատացյալների ասում եմ, Քրիստոսը մեջդ կա, ասում եմ, եսի, ասում եմ, բա հենց նոր հաղորդություն վերցրիր, հա, ասում եմ, բա ուր գնաց Հիսուսը, հենց մտա մեջդ փախավ, Աստված սուտի բաներ չի անում, մենք թեթև սոլիկ բաներ չանենք, մենք Աստծո որդիներ ենք Քրիստոս Հիսուսի վրա եղած հավատքով,
եւ ահով ու դողով այդ փրկությունը պիտի գործենք եւ պիտի սпасենք այն երջանիկ հույսին որ Աստված պիտի հայտնվի հապշտակի ու մեզ հավիտենական կյանքին արժանացնի հետո քրիստոնյաների սխալների հիմնական նպատակը այն է որ չեն կարողանում ճշգրիտ որոշեն իրենց կյանքի նպատակը օրինակ ես դարձեմ եկեք 40 տարի առաջ 40 արդեն մեկը 41 տարի առաջ ես անաստված տղա էի իմ ընտանիքը անաստված ես դարձեք աստված մեղքերս ներեց աստված հավիտենական կյանք տվեց եւ եկավ մեջս բնակվեց փառք աստծո ինչի աստված ինձ թողեց մի հատ նպատակը աստված մեզ թույլ տվեց որպեսզի սրբության կյանքը ապրենք Հենց Աստված տեսնի, որ այս Համլետը էլ չի կարում զարգանա, էլ չի կարում վերականգնի, վերանորոգի իր կյանքի հավատքը, ինչ անեմ, ասում է սրան փախցնեմ, տանեմ, որ չմնա պղծության գերի դառնա։ Հետո, երկրորդ, քրիստոնյաները մոռանում են, որ պատերազմը ամեն վարկյան է։ Դրա համար Աստված մեզ ասում է, աչալուրջ եղեք, այս կատակ բան չի։ Տեսեք Պողոս Սուրբ Պողոսը ոնց է ձևակերպում իր ապրած կյանքը ասում է հարուստ եղա աղքա տեղա ես եղա են եղա ինչ ասես տեսա ծեծեցին բռնեցին մերկացրին խփեցին չէ բայց ուրիշ մի բան էլ ասում բարի պատերազմը պատերազմեցի հավատքը պահեցի պատերազմը պատերազմի ժամանակ չես կարա արթուն չլնես Օրինակ մերոք մեր Երևանի բնակիչները շատ պատերազմի մասին բացարձակ գաղափար չունեն։ Եթե Հայաստանը նույնիսկ հոսանք էլ ունենար, թեև ատոմակայանը կանգնած էր պատերազմի ժամանակ, անպայման պիտի տարբեր տեսակի անջատումներ անեին։ Սա հասարակ ռազմական միջոցառում է։ Մարդկանց չէին կարող ասել Լուսամուտները փակեք, նոր լույսը վառեք, որպեսզի ինքնաթիռից նայելով ձեր լույսը չերևա։ Ինչ էին անում, լույսը հանգցնում էին։ Սա շատ հասարակ բան է։ Նայեք ռուսները 36 միլիոն մարդ է սպանել Ստալին առանց դատի։ Քննադատում են եւ ճիշտ են անում։ Չեմպիոն է։ Ճիշտ Պոլ Պոտի ռեժիմի նման։ Դրա վարչակարգը իր ժողովրդի 30%-ին բնաջին ճարեց։ Ուղղակի բռնում սպանում էին։ Նամանանդ նրանք, ովքեր գրել կարդալի դիտեին, կնանիկ երեխաները, անխնա սպանում էին։ Բայց տեսեք, ոչ ոք Ստալինին չի հայհոյում ու անպատվում պատերազմի ժամանակ արածների համար։ Սա ի՞նչ էր, պատերազմ էր։ Այսօր քրիստոնյաները պիտի հասկանանք, որ այս կյանքը պատերազմ է։ Եվ կարողանանք ինձ ապրենք այս պատերազմը, որպեսի վերջում կարողանանք գնանք Աստծո մոտ եւ ասենք սրբերին ասենք ես բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի։ Օրինակ այս հեսակը կարդանք այս զենքերի մասին, որն է Սատանայի թունավոր նետերը։ Օրինակ ձեզ թունավոր նետի մի օրինակ պատմեմ։ Օրինակ ոց է եկավ։ Եվ այն ասեց, ի՞նչ ես ասում, դու պետք է մեռնեք։ Ի՞նչ մեռնել։ Դուք աստվածների նման դինեք։ Ասեց, թողեց գնաց։ Ձ թունավոր նետ էր։ Մտավ մեջը, սկսեց դրա մասին մտածել, ամբողջ օրգանիզմով տարածվեց ու մեռավ։ Հետո ի՞նչ արեց Սատանան։ Չկա։ Իրան էլ բան պետք չէր։ Դրա համար Աստծո խոսքը մեզ ասում է, որ թունավոր այդ նետերը, այդ գաղափարները հանելու մի ձև կա։ Աստծուն մոտեցեք, Աստված կմոտենա ձեզ։ Սատանային հակառակ կանգնեք, Սատանան ձեզից կհեռանա։ Հաջորդը այս Ադամի եւ Եվայի սխալը որն էր։ Պաշտոնի չարաշահումը։ Այ մարդ, Աստված քեզ ղեկավարը դրե բոլոր անասուններին, չէ՞։ Օթի մեջ թրչող անասուններին, ջրի մեջ լողացող,
ցամաքի սողուններին եւ այլն, չէ՞։ Դու շեֆ մարդ ես, այդ քո ստորակարգին լսում ես, դու չես հասկանում այդ ինչը ասում, բայց գնա Աստծուն հարցրա, կող կտա Աստված։ Մենք քրիստոնյաներս զգոն պիտի լինենք, այս կյանքը պատերազմ է, եւ զգոնությունը թուլացնելը բերեց ապրիլյան դեպքերին մի տարի առաջ, էսա։ Բանակում նույնիսկ այդ հսկողին պոստավոր են, չէ՞ ասում, չգիտեմ հայերեն բառը ո՞նց է, ժամը, ժամը նա պահան է, այդ մարդը, որ հանկարծ քնի, սպանում են, ասես ինչ անում, երբ որ ես բանակ էի գնացել, այդ զորքերը քնել էին, երկու թե երեք չինացի մտե 120 հոգի զինվոր մորթել էին, այդ հերթապահներին, բան բոլորին, էսա, քնելը լավ բան է, բայց ըտե քնելու տեղը չի, դուք միշտ հիշեք, մենք պիտի զգոն լինենք։ Մենք պիտի հիշենք, որ այս պատերազմի ժամանակ շատ կարևոր է, որ մեզ կանգնած մնանք, ոնց որ կարդացինք, կանգուն, մարդիկը պիտի կանգուն, հենց ընգար խփելու են, բայց Աստված ինչ է ասում, հիշում եք, ասում է կանգնի, ով քնած, մեռած, Աստված քեզ կարող է լույս տալ, այսինքն կանգուն մնալը շատ կարևոր է պատերազմի ժամանակ։ Եվ ես պատերազմի ժամանակ մարդ ես, սխալ ես արել, մեղք ես գործել, ախմախ բաներ ես արել, Աստծուն հակառակ բաներ ես արել, և սրանք կարող եմ հասկանալ, բայց հաջորդ քայլդ, ինչի չես զղջում, ինչի չես ապաշխարում, ինչի չես ճանապարհդ փոխում, ինչի չես խոստովանում, սա անհասկանալի մի բան է։ Ուրեմն այդ ժամանակ Ռոմեական կայսրության մեջ շատ կարևոր էր գոտին, եթե դուք հիշում եք, սպաները գոտին հագնում, ես հագել եմ բանակում, այստեղ ասենց կախված, ինչի համար, որտեվ ատրճանակ էին կախում այդ տեղից, թուր էին կախում, երբեմն հերադիտակ, գոտին շատ կարևոր էր Ռոմեական կայսրության ժամանակ։ Պողոս Առաքյալը Եփեսացիներին ասում է, շատ կարևոր է այդ գոտին, եւ դա քո մեջքն ամրացնելու, կոչվում է ճշմարտությամբ գոտևորվել, ոնց կմնա գոտին վրետ։ Ես գոտևորվել եմ, ինչ իմանամ, գոտևորվածը ինքը ոչ թե ճշմարտությունը պիտի ապրի, Աստված նույնիսկ ասում է, ես ճշմարտությունն եմ ուզում իմանամ ձեր երիկամների մեջ, Աստծո խոսքը մեզ ասում է Սաղմոս 15-ում, նա ասում է ճշմարտությունն է ման գալի քո սրտիդ մեջ, դու քեզ էլ պիտի չխափես, ես ասեմ, որ հավատացյալները շատ վարպետ են, ուստա են իրենց խափելու համար, ուրիշը խափումը հասկացա, շուստրի աբանա, ինձնից խորամանկա խափումա, բայց իրանք իրացել են խափում, սա ողբերգությանն է փոխվում, ուրեմն այդ ճշմարտությունը, այդ գոտին կմնա իմ վրա, եթե ես ճշմարտություն խոսեմ, ճշմարտությամբ քայլեմ և ճշմարտությամբ ընթանամ, մնացած դեպքերում գոտին ընկնելու է, և ամբողջ զինամթերքը, զորքը պիտի ընկնի։ Հռոմեական զինվորները այստեղ զրահ ունեին սրտի վրա և հոդերի վրա, որպեսի հանգարց թշնամին չխփեր, և այդ հոդերը շատ դժվար է, այսօր էլ դժվար է ուժելը, առողջացնելը և այլն։ Դա կոչվում էր արդարության զրահ։ Հովհաննես Առաքյալը իր առաջի թղթի մեջ ասում է, եղբայրներ, ասում է, ոչ ոք ձեզ չխափի, ով արդարություն չի գործում, արդար չի, պրծավ, հարցերը լուծվեց, ես կարամ ձեր առջև սուրբ ըլնեմ, մաքուր ըլնեմ,
ամենքից շփտամ, ուրախանամ, ոնց ես, լավ եմ, բայց արդար կյանք չապրեմ, ստի բան են դրանք։ Այդ զրահները մեր վրա մնալու համար մենք ներքին էությամբ պիտի արդար լինենք։ Տերը մեզ այդպես քայլելու շնորհ կարգեւի։ Ով կարող է մնալ Աստծո սուրբ տեղը, նրա սուրբ լեռան վրա ով կարող է կանգնել, նա ով արդարություն է գործում։ Հիշում եք դատաստանի օրը ինչ անելու։ Աստված չի նայելու, Համլետը հավատացել է, ինչ է, ես է, այն է, նայելու այդ հավատքը ներգործել է, ապրել է, թե չէ։ Իրենց գործերով ասում է պիտի դատվեն։ Ես ոտքերի մասին ես երկար տարիներ սխալ գաղափարներ եմ ունեցել, չեմ ուզում, որ դուք էլ սխալ գաղափարներ ունենաք։ Ուզում եմ այդ ավետարանի պատրաստությունը ամրացրեք, ասում է Աստծո խոսքը, ուզում եմ իրար հետ կարդանք այդ տեղը։ Շատ հետաքրքիր է։ Երկրորդ օրինաց, 33-րդ գլուխ։ Ասերի համար ասում էր, ասեր որդիներից օրհնվի, եղբայրներին հաճելի լինի, ոտքը յուղի մեջ թաթախի, քո կոշիկներդ երկաթե ու պղնձե լինեն, քու ուժդ քո օրերի չափ լինի։ Ուրեմն օրհնություններ էր տալի Մովսեսը, ասերին այդ օրհնությունը տվեց, ոտքերդ ասում է յուղի մեջ թաթախվի։ Դուք բոլորդ գիտեք, թե յուղն ինչ է։ Ես հիշում եմ, որ մեր երեխեքը փոքր էին, տանում ենք ոտան լվային, եպիսկոպոսը, որ ոտը լվա էր անում, ինչ էր անում, ով է հիշում, ոտները լվանում էր, չէ, երեխեքի, հետո յուղ էր կսում, հետո պաչում էր, խոնարհությունը ցույց էր տալի։ Ես ասում եմ, եպիսկոպոս եմ, մեծ պաշտոն ունեմ, բայց ես մարդկանց ծառա եմ։ Այսօր Աստված ուզում է, որ մեր ոտքերը յուղի մեջ թաթախված լինեն։ Բայց հետաքրքիր բան է ասում կոշիկների մասին, ասում է կոշիկները պղնձից ու երկաթից լինեն։ Դարպասներ կային, որոնք պաշտպանության համար էին, նիգերը, ամրակները երկաթից էին, բայց դարպասները, շատ թանկ դարպասները պղնձից էին անում, պղինձը հավասարաչափ էր տաքացնում և թույլ չէր տալի, որ այրվի մեջի եղող փայտը, հետաքրքիրը, երկաթը չէ, երկաթը երբ որ տաքացնում ես, կարար ճաքեր տար, ինչի համար, որովհետև ընդարձակման գործակիցների բարդ հարցեր կային, ես չեմ ուզում քննեմ, բայց Աստված ուզում է, որ մենք ամուր լինենք, զորավոր լինենք ավետարանը պատրաստվելու մեջ։ Ինչ է այս ավետարանը, տեսեք Հիսուսի փորձությունները, որ անցյալ անգամ քննեցինք, չէ՞, Սատանան հարցակվում է Աստծո խոսքով, Հիսուսն էլ Աստծո խոսքով, Սատանան տենում է Աստծո խոսքից է խոսում, ինքը Աստծո խոսքն է բերում, Հիսուսը տենում է, որ այն մյուս խոսքը Աստծոն դրան կարար հավասարակշռեր, Տերը թող մեզ օրհնի։ Ուրեմն, այս Վահանը ինչ էր, Վահանը, երբ որ մարդը զինվորը տեսնում էր, նիզա, այդ նետը գալիս է, պահում էր, կամ նիզակը։ Եվ մի քանի բան ուզում եմ հավատքի մասին ձեզ պատմեմ։ Ում է պետք իմ հավատքը, երբ որ ես բոլոր գրածները գիտեմ և դրան չեմ վստահում։ Հա, ի՞նչ հավատք։ Սա թե բանն է։ Ում է պետք քո հավատքը։ Աշակերտները եկան մի օր Հիսուսին ասին, ի՞նչ կլինի Տեր, մեր հավատքը ավելացրու, ասից էդ ի՞նչ եք խոսում, մանանեխի հատիկի չափ հավատք ունենաք, սարը կարակ տեղաշարժեք։ Ես մի քանի անգամ ձեզ պատմել եմ, ես Պարսկաստանում ասում են, շայն ասում են, մի հատ հայկը շատ մեծ հավատք ունի, ասում են, կանչեք ստե, կանչում է, ասում են, սարը տենում ես, ավետարանում գրած է, հրամայթո աչկոմ գնա։ Ես ասում ա, սար, աչկոմ գնես, սաղ տենում են, սարը գնաց, երկրաշարժ անում, ես շահն ասում ա, սրա վիզը կտրեք, եսի վտանգը մարդը։
Մենք գիտեք ինչ է, մեր հավատքը շատ կարևոր բան է, բայց այդ հավատքը վահանը, ես չեմ կարող բռնել, եթե այդ հավատքը իմ մեջ չի գործադրվում։ Ակոպոս Առաքյալը հիշում եք, միշտ պատմում եմ, ասում է ցույց տուր քո հավատքը։ Բե մարդիկ հիմա սրտի օպերացիա են անում, ման են գալ, ընդ հավատք չկա, մենք սրտով ենք, չէ՞ հավատում։ Հավատքը ո՞նց կարող է երևալ քո գործերով։ Ես խնդրում եմ մեզնից ամեն մեկին, միշտ ձեր հավատքը թող գործոն լինի, միշտ մեկը ունեցեք, որին օգնեք, ընտանիքով գնացեք, մենակդ գնացեք, այդ մարդուն թիկունք եղեք, թող Աստված տեսնի։ Ջոկողությամբ մի հետևեք Տեր Հիսուսի հավատին, Հագոբոս երկրորդ գլուխ, բեսապանը ասեմ, ես ինչ տեղը ավետանի լավ անեմ, այն մեկը թող Լևոնը անի, Վարդանը անի, այն մյուսը անի, ես հենց հավատ չկա։ Արդեն դուք տեսաք չարի կրակոտ նետերը, որ ինչ է, ինչ է, խփեց Սատանան օծը, թողեց գնաց, իրան էլ պետ չի, արդեն իր գործն անում է, թույնը ներծծվեց։ Մենք էլ եթե հիմար բաներ ենք արել, չհամաչենք, օրինակ էդ իմ հետ կատարվածը թույլ բանը, այնպես նետի նման բան էր, անընդհատ ուղղից մեջ գալիս էր, ինք քան էի կրկնում այդ պիղծ միտքը, որ ինձ թվում էր ես եմ այնպես մտածում, արդեն հաջողվեց Սատանը։ Մի հատ բանը լասեմ, ուշադիր լսեք, Սավուղը վահան ուներ, տարօրինակը, բայց այսօր չհավատացի, հա, նորից կարդացի այդ տեղը, երկրորդ թագավորած առաջի գլուխ, Սավուղի վահանը յուղով օծված չէր, ի՞նչ բանը, վահան կարող է ունենաս, հավատքը ճիշտ էլի, բայց սուր փոքին չէ։ Ես մի հատ ընկեր ունեմ Հայաստանում, հենց հիմա, իրան նման աստվածաբան չկա, ամեն ինչ գիտի, բայց ասում է, Համլետ եղբար, ես անհավատ, ինչ գիտես գիտի, ինչ չգիտես դրանք էլ գիտի, որ թվինով ինչ ասե հավատքի մասին բան, լրիվ գիտի, լրիվ գրքեր ինքն է գրում, բայց այդ հավատը սրտից մի բան է, և եթե դու էլ վահան ունենաս այդ հավատքից, և յուղով լոծված չլնի, օգուտ չունի, ինչ Սատանի, ինչ նետ, դու ո՞նց պետք դրան հակառակ մնաս, ես չգիտեմ։ Վերջին բանը փրկության սաղավարտը։ Թեսաղոնիկեցիս ուղերձի մեջ փրկության հույսի սաղավարտը ասեմ, որ ես այսօր գիտեք, Աստծո շնորը մարդիկ վերցրած, փափուկ բարձ են անել, ինչ ուզեմ կանեմ, ես փրկված եմ, դեզ բան չկա, մենք հույսով ենք փրկված, և այս փրկությունը գաղափարախոսություն չի, կյանքա, և այս կյանքը մեր մեջ կարող է ներգործել մենակ Սուրբ Հոգի Աստծո ներգործման զորությունով, ահով ու դողով ձեր անձերի փրկությունը գործեք, եթե դուք այդ հույսը ունեք, ինչպես ենք իմանում այս մարդու հույսը, փրկության հույսը իրականա, ամեն օր մաքրության հետևից կլինի, ինքն իրեն կմաքրի, ինչպես Քրիստոսը մաքուր է։ Շատ եմ ուզում հաջորդ վերջի բանը պատմեմ, սա հոգևոր սուրն է, Աստծո խոսքը նման է, ասում է, երկսայրի սրի նման է, երկսայրի սուրը երկու կոմից սրված թուր էր, դա Աստծո խոսքն է, Աստծո խոսքը երկու տեսակի իմաստ ունի, որով դու կարող ես պաշտպանվել և հարձակվել, օրինակ տեսեք Հիսուսը առաջի երկու փորձությունները թրի այդ կողմը օգտագործեց պաշտպանության, հաջորդը ասեց, հետևս անցի Սատանը, հլը մի հատ ռադդ քաշիստեից գնա, հարձակվեց Աստծո խոսքով, և Սատանան
խոսելու տեղ չունեցավ, թողեց գնաց։ Մենք պիտի հստակ մեր կյանքը շտկենք, մեր կյանքը դասավորենք հստակ ձևով, կարողանանք սատանայի դեմ այս պատերազմը հաղթանակով դուրս գալ։ Ուրեմն հիշենք հետևյալ բանը. Մեր դիրքը Աստծո որդիներ են։ Մեր նպատակը հստակ պիտի լինի, սուրբ լինելը։ Մեր զգոնությունը միշտ պիտի աչալուրջ լինենք, որտև այս պատերազմը շատ հզոր մարդկանց կուլ տվեց, գոնե մենք այս 40 տարիներում տեսանք, թե ինչ մեծ մարդիկ կուլ գնացին, կուլ տվեց սատանան։ Պետրոս Առաքյալը ավելի առաջ գնում, հիշում եք ինչ ասում։ Ասում է, այդ սատանան ուղղեց հեռու ինչ-որ բաներ չի գաղափար, ձեր կողքերը ֆռում է, մռնչացող առյուծ։ Ես չեմ ան, տեսել եք առյուծ, երևի տեսած կլինեք, դու որ բերանը բացում է, բերանը էլի վախում ես, ամեհի է։ Հլա այդ վարժացրած առյուծներից ենք վախում, ուր մնաց այդ ամեհի առյուծներից։ Եվ ասում են, նրա գործը շատ հեշտ է, նպատակը պարզ է, ուզում ամեն մեկիդ կուլ տա։ Ուրեմն պատերազմը 4 կողմից սասկանում եմ։ Բայց մենք ինչ հետաքրքիր բան ունենք։ Ճշմարտություն, ասում են, սատանային տեղի տվեք։ Եթե իմ նման գալիս է մտքից, զգացմունքների, ցանկությունների միջոցով սկսում է շատախոսել, անընդհատ նույն բանը կրկնել և քեզ մեղքի դրդել, ծնկի արի։ Ասա Տեր Իսուս Քրիստոս, հենց հիմա արի մոտս, իմ ուժս քչացել է, դու աղոթքի միջոցով մեզ զորություն տվող Աստված ես, զորացեք Տիրոջով ու նրա զորության կարողությունով, Տերը թողես ամեն բանի մեջ մեզ օգտակար լինի։ Նայք այսօր իմ կարծիքով մեր ազգի մեջ մենք երկու մեծ արտնություն ենք տեսել եղբայրակցության մեջ, որ արտնությունը։ Մենք այսօր արտնություն ենք տեսնում եկեղեցու մեջ։ Այսօր մեր մայր եկեղեցին կարիք ունի քրիստոնյաների անկեղծ աղոթքին։ Մենք այս քահանայի շորը քննադատելով, գործերը քննադատելով, այս եկեղեցին ենք փլում, տեղը ինչ ենք դնելու, ասենք թե քանդվեց։ Մենք հստակ պիտի մոտենանք Աստծո, սա մեր եկեղեցին է։ Ես ձեզ ասեմ, պատմությունը գնացեք, կարդացեք, այն դրաս տարակերծից մինչև հիմա հայ եկեղեցի երբեք այսքան առողջ չի եղել, երբեք եկեղեցում այսքան առողջ քարոզություններ չեն եղել, երբեք եկեղեցու դերը այսքան մեծ չի եղել, պատմության որ ժամանակ ուզում եք գնացեք։ Երեք հաղորդում էր Խրիմյան հայրիկի մասին։ Եվ որ գաղթականները գալիս են լսում, ես տենում էլի, ես գաղթականներին, ես բանականներին ասում, այմար գնացեք դրանց օգնեք, ես ձեր գործն է, ասում են վեապար, ժամանակ չունենք, աղոտք ենք անում։ Կեղծ սուտի հավատացյալներ ձևանալով, Աստծո առաջ չենք կարա արդարանակ։ Հաջորդը, մենք մարդկանցից ամաչում ենք, մեր մեղքերը ծածկում ենք, մենք մարդկանցից ամաչում ենք, մեր սուրբ լինելն ենք դրսևորում, բա Աստված, որ տենում է սրտերը ու քննում է երիկամունքները, այսինքն մեր բոլորի զգացմունքներն ինք տեղյակը, նրան ինչ պետք է ասենք։ Տերը թող ամենքիս օրհնի իր փառքի և իր սուրբ անվան համար, ամեն։